Սիրելի հայրենակիցներ, հարգելի գործընկերներ, արդեն ավարտին է մոտենում Հայաստան-Արաբական կառավարության ծրագրի 2022 թվականի կատարման ընթացքի եւ արդյունքների մասին զեկույցը։ Կուզենք տեղեկացնել, որ իմ գործընկերները հարավ թե բոլոր ոլորտների ուղությամբ ելույթներ ունեցան եւ գնահատական տվեցին եւ Բոլորի ելույթների մեծ մասը ծրագրային ելույթներ էր, եւ այստեղ ես չեմ ուզում թուրբան ավելացնեմ, բայց խոսքը վերաբերում է այն պահվածքին, որ այսօր ցուցաբերում է քաղաքական մեծամասնության հակադարձումներին։ Իհարկե ես չէի ուզենա այսօր հակադարձել, որովհետեւ մաքի խոսում են, փորձում են դասեր տալ, փորձում են բարձրացան խոսել, որքե մենք եկել կարող ենք բարձրալձային խոսել բայց միևնույնն է ուրեմն ծրագրային ելույթներից դուրս են գալիս շեղվում են եւ իմ համար ավելի անընտունելի է ցավալի է որ այդ գործընթացը ընդգրկված են մարդիկ որոնք որ ճանապարհ են անցել որոնք որ ուրեմն տարիք ունեն եւ իրենց հրահրով ելույթներով նպաստում են նրան որเปզի մենք կարողանանք հակադարձել այն ամեն այնի այ Պետք է այդտեղ բարձանալ այս ամբյուն եւ փորձել դասել տալ։ Շատ մարդիկ պետք է զբաղվեն ինքնադաստիրակությամբ նաեւ։ Ես ուզում եմ ասել հետեւյալը, որ 133 տարվա պատմություն ունեցող կուսակցությունը գնահատական են տալիս մարդիկ, որոնք որ 133 ամսվա արանձինան հạtներ։ Քաղաքական որովհի ցե մի ինչս ագրություն ունեն կամ այս կամ այն քուսակցություններից դուրս բրծնել հանգերվանել են այսօր քաղաքական իշխանության այս թիմում պետք է գնահատականներ տալ ճիշտ չի մի քուսակցության մասին խոսել որը որ մեծ ճանապարհ է անցել եւ ազգային քուսակցությունը եւ նրա շատ անդամներ շատ համակիրներ այսօր հայաստանի հանրապետության մասին մտածում են եւ նվիրված են այս հայրենիքին ուսումեմ նաև դատապարտել երեքվա դեպքը միջադեպը հատկապես այն որ ց շարունակական է դարձվել այս ամբյոնի մոտ այս իշխանությունների մոտ բռնությունների դեպքերը մանավանդ կանց եւ աղջիկների նկատմամբ եսэл պետք է շեղեմ իմ ելույթից որովհետեւ մի քանի պատասխաններ պետք է տամ այսօրվա հարցերին հարցերին ուսում հարցերի. եմ ասել հետեւյալը որ հայ ժողովրդի նորագույն պատմությունը առանձնահատուկ է անկախությամբ ինքնորոշ맘 եւ հայաստանի պետականության կերտումը եւ այդ անկախության ճանապարհին շատ-շատ մարդիկ ընդ որում նաեւ այսօրով այստեղ մստած շատ անձի մասնակից են եղել եւ անյուհետեւ իրենց կատարած աշխատանքը 18 թվականից հետո գցել են դուրը Որոնք են այդ արժեքները, որոնք որ մենք ձերքինք վերել։ Առաջինը՝ դա մեր պետականությունն է, մեր բանակն է, մեր ինքնորոշումն է, մեր եկեղեցինն է, եւ ամենակարևորը Արցախի ուրեմն ազատագրումը։ Խոսում ենք Արցախի անկախության մասին, ձեր բոլոր ծրագրերում նշված է Արցախի հանրապետություն, բայց այսօր դուք վախենում եք խոսել ոչ Արցախի հանրապետություն բառը արտահայտել։ Եվ նաև վախենում եք ասել, որ Արցախը ինքնորոշվել է։ Խորտային միության փլուզման առաջինիս տարիներին Արցախը ինքնորոշվել է այնպես, ինչպես Ադրբեջանը, ինչպես Հայաստանի հանրապետությունը։ Դրանից հետո Հայաստանի հանրապետության հետ միասին անվտանգային, ինտեգրված, ինտեգրացիայի միամուր կորվածքով Սկսել եմ զարգանալ։ Անդորրում ասեմ, որ իսկ համնական ժամանակահատվածում ապահովել է իր զարգացումը եւ օրինակելի է ելել։ Եվ Հայաստանի Հանրապետության համար, եւ նաեւ տարածաշրջանի մնացած երկրների համար մարդավան աջակցության կազմակերպման եւ նաեւ օրինականության պահպանման։ Եվ այն հարցը, որ դուք տալիս եք ինձ, որ ի՞նչ է ձե ձեր համար Արցախի Հանրապետությունը։ Արցախի Հանրապետությունը ինձ համար Արցախի Հանրապետությունն է։ Ինքնորոշման ճանապարհին գտնվող եւ այն, այն բանակցային ողջ փաթեթը, որը որ ունեցել ենք, մենք այդ բանակցային ողջ փաթեթը հիմք է հանդիսացել Արցախի նաեւ միջազգային ճանաչման։ Ի՞նչ ճանաչել Հայաստանի Հանրապետությունը Արցախի հանրապետությունը, որովհետեւ հիմք է ստեղծել միջազգային ճանաչման եւ Մինսկի համանախագահությամբ ցորցող այդ ամբողջ բանակցային գործընթացը դրան է ուղղված եղել եւ Արցախի հանրապետության իշխանությունները մասնակցել են բանակցային այդ ամբողջ գործընթացին։ Միշտ նորթավորված լինի, բայց չի եղել երևիծը որովից է, է մի դեպք, երբ միջազգային հարթակներում գործող այդ մարմինները, հատկապես Մինսկի համանախագահները չգան եւ չգնան Արցախ, կամ Արցախի ղեկավարությունը չհրավիրեն եւ այստեղ չունենան հանդիպումներ եւ բանակցություններ, որտեղ հիմնական գաղափարը Արցախի ինքնորոշման գաղափարն էր եղել։ Ես Արցախի պաշտպանության նախարար եմ եղել։ Բազմիցս հանդիպել եմ եւ տեղեկատվության մեջ ասվում էր, հանդիպեցին համանախագահները Արցախի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտպանության նախարարի հետ։ 18 թվականի փոփոխություններից հետո Ակնկալիքները այլ էին, որովհետև քելոկ իշխանությունները քաղաքական այս փոփոխությունների ընթացքում վերցնում են այն առողջ հիմքը, այն բոլոր ձերբերումները եւ դրա վրա հենվում եւ նաեւ թերությունները վերացնում։ Ինչ արեցիք դուք։ Ինչ արեցիք։ Բոլոր ձերբերումները տապալվեցին բանակցային գործընթացը, բանակի մասին առանձին առանձին խոսեմ հասարգությունը մասնակվեց 2018 թվականի հանրահավաքների ժամանակ մարդիկ երազում էին միգուցե նաև հրամանատարներ որ ունենան այդպիսի կուր շարքեր այդ կուր շարքերը ուր մնացին որտեղ 2040 2020 թվականի 44 օրյա պատերազմի ընթացքում ինչու այսօրվա իշխանությունները չհամախմբեցին եւ ժողովրդին չտարան թիկունք կանգնելու պաշտպանության բանակին։ Ընդ որում ասեմ, որ պաշտպանության բանակը ձևավորվել է, ձևավորվել է Արցախի հենքի վրա, այն հայկական բնակը ըեղել, այն մարտիկ, որոնք որ բանակին, ասում են, բանակ չի եղել, հայկական չի եղել, շատ հերոյ են այն իրողությունից, որը որ կատարվել է։ Եվ առաջին ազատամարտի ժամանակ ի տարբերություն այն տեսակետների, որ դուք ունեք, ավելի խիստ է դրված եղել Պատրեզմի վերաբերվող բոլոր հիմքերը, մարտական գործողությունների կազմակերպումը, դիզերտիրների դեմ պայքարը եւ այլն եւ այլն։ Այնինչ այսօրվա այս վերջին պատերազմի ժամանակ չի եղել որովիցե մի ասենք նորմալ աշխատանք։ Խոսում ենք բանակի մասին։ Բանակը իր զարգացումն ապահովել է։ Տարածաշրջանում ինքը հաղթանակած բանակի եղել եւ եղել է մրցունակ մրցունակ 1.8-ի վրա հարաբերությունների մասին եք խոսում, այդտիսի բան երբևից է չի եղել կրկնապատկում կրկնապատկում է եւ տարիների ընթացքում հայկական բանակը ունեցել այն ձեռբերումները եւ այստեղ հավաստիացնում եմ եւ ասում եմ ձեզ որ ես կարող եմ առանձին հանդիպումներ ունենալ եթե պետքա նաեւ դասընթացներ անցկացնել հայկական բանակը պաշտպանության բանակը ի վիճակի է պաշտպանել մեր հայրենիքը Բանակին թիկունք էր պետ կանգնել, ëntvorom asm vor այն ճեղքումը, որը որ տեղի է ունեցել եւ այդ ուղությամ ադրբեջանական բանակը հասել է, միչև շուշի, միչև հայաստան եւ այլն, այդ ճեղքումը տեղի ունեցել այն պատասխանատու ընկൂട്ടում, որի հիմնական պատասխանատու գերագույն գլխավոր հրամանատարն է եւ իրենք պետք է ստեղծեն հրամանատարություն եւ Աշխատանույնը կազմակերպեին։ Հիմա անդրադառնալով այս ծրագրին, ծրագրի մեջ անվտանգության ոլորտը տապալված է եւ ծրագրի մեջ դա նշում եք դուք։ Հատկապես թիրախան դիսացնելով բանակին, ամենամեծ ամենաշատ թերությունները բանակի մասին է խոսվում։ Եվ ասելով տարբեր կապահություն, չգիտեմ, արտավոր երևույթների եւ այդ մեկուսի վիճակը անարավորություն չի տվել, որբեզի ասենք, հնարավորությունը տվել, որբեզի զարգանան։ Ընթակարակը խելոք ղեկավարների մոտ մեկուսի վիճակը այն զրիճ այն զտիճ վերջին բնագիսն է, որտեղ որ պետք է զթվեն եւ վերածվեն բոլոր այն թերությունները, որոնք որ հասարակու, հասարակություն հասարակություն են ցեն գալիս։ Ինստիտուցիոնալ զարգացման մասին են խոսում երկու տառա ընդհացքում ավարտել հսկում։ Ավարտումը։ Երկու տառա ընդհացքում չի, չի հաջողվել զինված ուժերի զարգացման պլան կազմել։ Միայն 2 տարի հետո այս տարվա փետրվարին է հաստատվել դա։ Այնպես որ հաշվի առնելով նաև իմ գործընկերների բոլոր ելույթները, մենք կարող ենք ասել, որ տարածքներ կորցնելով, զոհեր ունենալով եւ ամենակարևորը հետեւություններ չանելով, որբեզի պլանավորեն, զբաղեցնեն արագ կազմակերպեն մեր պաշտպանությունը անվտանգության ոլորտում։ Մենք կարող ենք ասել, որ 2022 թվականի անկախ այստեղ նշված բոլոր թվերից որոշ դիրույթներում էl ունեցած նաև հաղորդություններից ռեալ կյանքում գտնի վրա։ Մեր ժողովուրդը չի տեսնում։ Ներքին հանդի ժողովուրդը չի տեսնում։ Գնացեք իրենց բացատրեն։ Այդ ծրագիրը կատարվել է, թե չի կատարվել։ Այսինքն մենք հաշվում ենք, որ այս տարվա 2022 թվականի կառավարության ծրագիրը ծախողվել